Նրա երաժշտությունը ճանաչելի է բառացիորեն առաջին 3 նոտաներից, քանի որ այն ուղված է ամբողջ աշխարհին, անկախ տարիքից, ազգային պատկանելությունից, սեռից, դավանանքից։ Իմ զրուցակիցն է աշխարհահռչակ երաժիշտ և կոմպոզիտոր Գորան Բրեգովիչը։ Բարի օր և շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պատրաստ եք փոքրիկ հարցազրույցի։ Խնդրեմ, մեծ սիրով ներողություն եմ խնդրում, որ չեմ խոսում ձեր լեզվով, այն շատ բարդ է թվում։ Դուք օժտված եք բացառիկ հնարավորությամբ մեկտեղել և յուրացնել տարբեր ազգերի երաժշտությունը. Գնչուական, բալկանյան երկրների, բուլղարական, հրեական և այլն։ Իսկ կա արդյոք ծրագիր նաև ներառել ձեր նվագացանքում հայկական երաժշտություն կամ հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Դե, հայկականը արդեն իսկ դարերի վեր ունի ազդեցություն, դա անխուսափելի է։ Ինքս այդ կրոնական ու մշակութային սահմանից եմ, որտեղ 5 դար շարունակ ազդեցություն ունեցել Օսմանյան կայսրությունը, դա միակ սահմաններ ուղափառների, կաթոլիկների և մահմեդականների։ Այդպիսով, իհարկե, իմ երաժշտությունը ազդված է այդ 3 մեծ ավանդույթներից, և իհարկե հրեական մշակույթից, քանի որ հրեաներն ամենուր են։ Այդպես երաժշտությունս նմանվեց Ֆրանկենշտեյնի, հյուսված այդ բոլոր ազդեցություններից, որոնցից խուսափելն անհնար էր։ Իսկ կա առաջարկներ կամ համագործակցություն հայ երաժիշտների կամ ինչու ոչ նաև ռեժիսորների հետ, քանի որ դուք ներկայացնում եք նաև կինոաշխարհը։ Ներկայում իրականում շատ ժամանակ չունեմ, քանի որ հիմա ունենում եմ տարեկան մոտ 100 համերգ և այդ իմաստով բավականին դժվար է համագործակցել, չնայած իմ նախորդ ձայնագրությունում, որը կոչվում էր 3 նամակ Սարայևոյից, ես համագործակցել եմ մահմեդական, հրեական, քրիստոնեական երաժիշտների հետ և ունեմ աշխարհի պորտը, գործը, որը ջութակների համերգ է նվագախմբի հետ։ Այն արդեն մի քանի շաբաթ է, ինչ թողարկվել է, կարող եք գտնել։ Այն ջութակի համար նախատեսված համերգ է 3 ջութակներով, որոնք գալիս են ջութակի կատարողական 3 տարբեր ավանդույթներից։ Իդեպ, իմ առաջին երաժշտական գործիքը նույնպես եղել է ջութակը, չնայած որ այդպես էլ չսովորեցի այն լավ նվագել։ Մի խոսքով, ջութակի մի նվագը քրիստոնեական դասական ձևով է, մյուսը հրեական, մյուսը մահմեդական, այդպես ես հրավիրեցի 3 ջութակահարների համապատասխանաբար Բելգրադից, Թել Ավիվից ու Թունիսից։ Նման բան կլինի նաև մյուս ձայնագրությունում, որը կթողարկվի արդեն հաջորդ տարի, բայց այն արդեն կլինի երաժշտություն խմելու և պարելու համար։ Արդյոք ծանոթ եք հայկական երաժշտությանը կամ հայ կոմպոզիտորների ստեղծագործություններին։ Ճիշտ ասած, այնքան էլ չէ, չնայած որ անցյալում շատ եմ լսել դուդուկ, որը կարծես հայկական երաժշտության խորհրդանիշն է։ Տարիքի հետ մարդ քիչ է երաժշտություն լսում, կարծում եմ դա վերաբերում է բոլոր կոմպոզիտորներին։ Գալիս է տարիք, երբ նմանվում ես տարեց գինեկոլոգի, ով աշխատանքից հետո տուն գնալուց չի ուզում անել այն նույն գործը, որն արել է 8 ժամ շարունակ, անգամ եթե դա աշխարհի ամենագեղեցիկ գործն է։ Ես այլևս երաժշտություն չեմ լսում։ Մի առիթով ասել եք, որ 21-րդ դարը դա պատմության մեջ մարդկության լինելու է բացառիկ և սովորեցնելու է մարդկանց ապրել համակեցության մեջ։ Արդյոք արվեստը և երաժշտությունը նպաստելու են դրան։ Ցավոք ոչ, բայց ես ձեզ մի պատմություն կպատմեմ։ Այդ պատմությունը իմ 3 նամակ Սարայևոյից ստեղծագործությունից է։ Ժամանակին Ռեբեկկա Վայս անունով CNN-ի մի լրագրող, որպես զբոսաշրջիկ Թել Ավիվում էր։ Այնտեղ նա տեղեկացավ մի տարեց հրեայի մասին, ով արդեն 60 տարի է, ինչ գալիս էր լացի պատի մոտ աղոթելու։ Ռեբեկան որոշում է ռեպորտաժ անել այդ մարդու մասին ու գալիս լացի պատի մոտ, սպասում է, մինչև տարեց մարդը կավարտի իր աղոթքը ու հարցնում է նրան. «Դուք այն մարդն եք, ով արդեն 60 տարի է գալիս եք այս պատի մոտ Աստծուն աղոթելու»։ «Այո», պատասխանում է ծերուկը, «60 տարի»։ «Եվ ինչ եք Աստծուց խնդրում»։ «Ես խնդրում եմ, որպեսզի դադարեմ պատերազմները քրիստոնյաների, մահմեդականների և հրեաների միջև, որպեսզի գոնե մեր երեխաները ապրեն խաղաղության մեջ»։ Լրագրողին ասում է ծերունին, և լրագրողը հարցնում է. «Ու ինչ եզրակացության եկաք այս 60 տարիների ընթացքում»։ Ծերուկը պատասխանում է. «Եկա այն եզրակացության, որ խոսում եմ պատի հետ»։ Այնպես որ, եթե ունենք ինչ-որ բան սովորելու այս պատմությունից, դա այն է, որ Աստված իր օրակարգում չի ներառել մեր խաղաղ համակեցության հարցը։ Ուստի դա այն հարցն է, որը մենք ինքներս պիտի լուծենք։ Իմ վերջին 2 երգերը հենց այդ մասին են։ Այն մասին, թե ինչպես ապրել միասին։ Երաժշտության մեջ դա հեշտ է անել հարմոնիաների հետ։ Այս իսկ իրական կյանքում, երբ հարմոնիաների փոխարեն քաղաքականությունն է, կրոնը,
Դա դառնում է անհնար։ Մինչդեռ երաժշտությունում այն հնչում է ներդաշնակ։ Դուք կտեսնեք այդ ամենը իմ երգերում։ Երաժշտությանս մեջ ես ունեմ առավելություն։ Ես ոչ քաղաքական գործիչ եմ, ոչ հոգևորական, ու ես կարող եմ համադրել ինչ-որ բաներ, որոնք գուցե ապագայում դառնան խաղաղության միջոցներ։ Ամենայն դեպս լավ կլինի, որ դառնան։ Հարցազրույցներից մեկում էլ ասել եք, որ այս մոդայիկ դարձած արտահայտությունը ապրել այստեղ և հիմա վերցված է գնչուական կյանքից, իսկ ձեզ հաջողվում է ապրել այստեղ և հիմա։ When living now, not yesterday, not tomorrow, մենք ապրում ենք այսօր, ոչ երեկ եւ ոչ էլ վաղը։ Դա տիպիկ գնչուական գաղափար է, ու ի դեպ գնչուները երբեք պատերազմ չեն հրահրել ու այդ մարդկանց պետք է հարգել։ Ես հուսով եմ, որ ապագայում պատմությունը ցույց կտա, որ գնչուները աշխարհին տվել են միմիայն ուրախություն ու գեղեցկություն, փոխարենը ստանալով բացառապես ցավ։ Գնչուների պատմությունն ահավոր է։ Նրանք այս աշխարհին միայն ուրախություն են պարգևել, և ես ուրախ եմ, որ նրանց կողքին եմ։ Որպես երաժիշտ, ես սպասում եմ, որ այդ հրաշքը մի օր լինի։ Կես կատա, կես լուրջ։ Իհարկե դուք գիտեք, որ ժամանակին Ջուզեպե Վերդին հերացրել են այն կոնսերվատորիան, ավելի ճիշտ չի ընդունվել այն կոնսերվատորիան տաղանդի պակասի պատճառով, որը հետագայում անվանել են իր անվամբ։ Ձեր կյանքում եղել է փոքրինչ նմանատիպ պատմություն, ձեզ հերացրել են երաժշտական դպրոցից տաղանդ չունենալու պատճառով, դեռևս ձեր անվամբ որևէ երաժշտական հաստատություն անվանել են, թե դեռ ոչ։ Well, in music, it's not really. Երաժշտության մեջ ամենից կարևորը, կարծում եմ, ոչ այն կարդալն է, ոչ էլ գրելը, այլ լսելը։ Ես սկսեցի ջութակ նվագել սովորել, բայց այդպես էլ չդարձա ջութակահար։ Ժամանակի ընթացքում, հասկանալով, որ աղջիկները ավելի շատ սիրում են կիթառը հարնել, իսկ այսօր ես Շեֆիլդի և Նեապոլի համալսարանի պատվավոր պրոֆեսոր եմ, չնայած չեմ կարծում, որ մի օր այդ համալսարանները իմ անունը կկրեն։ Այդ առումով ձեր երկիրը շատ խելացի է, քանի որ կոչել է ձեր կոնսերվատորիան այդպիսի մեծ մարդու անունով։ Ձեր մաղթանքը հայ ժողովրդին։ Well, I wish you to live in peace. Ես մաղթում եմ ձեզ խաղաղություն, ինչն ամենակարևորն է ցանկացած երկրի համար։ Ես դա ձեզ ասում եմ լինելով Սարայևոյից, մի մարդ, որի կենսագրության մեջ մեկ պատերազմ կա, դա սարսափելի է։ Այնպես որ ես ձեզ խաղաղություն եմ մաղթում։ Դուք գենետիկորեն երջանիկ մարդիկ եք։ Ես այստեղ մի քանի անգամ եմ եղել և տեսել եմ, ինչպես եք կարողանում ուրախանալ, ու համոզվել եմ, որ դուք գիտեք ինչպես ուրախանալ և երջանիկ լինել։ Երջանիկ եք։ So you know how to be happy and be happy.